են այս ընթացքում տարբեր շարժումներ են, հա, ձևավորվել դիմադրության շարժում, փրկության շարժում, բոլորն են նույն պահանջով ասում են, Արցախը փրկելու են, ասում են չեղարկելու են նոյեմբերին փաստաթուղթը, բայց տեսնում ենք որևէ շարժում էլ այդպես չի հաջողել, ընդամենը մարդկանց են հավաքել ու հետո տուն ճանապարհել։ Ինչ է կանելու, որ ձեր շարժումը այս տապալված շարժումների շարքին չդասվի, հա։ Գիտեք, առաջին հերթին մենք դա անվանել ենք միասին, անուն նրա, որ իսկապես բոլորը հասկանան, որ միասին է պետք լինել, որպեսզի հասնեն հաջողության։ Սա է մեր գլխավոր գաղափարը, եւ դա դրված է երկու գաղափարի հետ միասին՝ մեր պետականության փրկության եւ մեր երկրի եւ ազգի միասնության, որը որ այս պահին չկա, բացարձակ չկա այս իշխանությունների վարած քաղաքականության արդյունքում։ Հիմա ինչ պետք է անենք, մենք անընդհատ պետք է դիմենք հանրությանը, որպեսզի նա հասկանա, որ այսպես շարունակելը միայնույն է, եթե չեք հավատում սրան կամ նրան, դուք ինքներդ կազմակերպեք, որովհետև եթե ազգը չի կազմակերպելու, ոչ ոք մեր փոխարեն այս ամեն բոլոր հարցերը չի լուծելու, ոչ ոք մեր փոխարեն չի կրվելու, ոչ ոք մեր փոխարեն զենք չի վերցնելու, սրա մասին է խոսքը, պետք է ազգովի հասկանանք այդ ամենը, եթե չենք հասկանում, ուրեմն դատապարտված ենք, սրա սա է։ Բայց հասարակությունը կարծես արդեն համակերպվել, ասում են դա թշնամին ուժեղ է, ինչ պետք է անենք, չենք կարող։ Թշնամին ուժեղ որ լիներ, գիտեք ինչ, տեսեք, թշնամին վերջերս զորավարժություններ էր անցկացնում, ուղիղ մեկ օր նվիրեցին նրան, թե ոնց են իրենք ոչնչացնելու մեր Իսկանդերը եւ Տոչկաուն։ Այսինքն նա շատ ավելի է գնահատում մեր ունեցած սպառազինությունը, քան այս իշխանությունները։ Այ դուք հասկանում եք, որ դա եթե օգտագործվեր 44-օրյա պատերազմի ժամանակ, ինչպիսի փոփոխություն կլիներ ուրեմն ռազմական դաշտում։ Ինչպիսի մենք կարողանայինք այդպեսի այդ պարագայում փոխեինք ընդհանրապես ամբողջ ընթացքը։ Խոսեցիք զորավարժությունների մասին, հատկապես այն պարագայում, երբ որ Ադրբեջանը ակնհայտ այսպես ցանկանում է գրավելու Հայաստանի տարածքները, գրավելու մասին հայտարարություններով է հանդես գալիս, հայկական կողմն անընդհատ խոսում է խաղաղության օրակարգի շարունակության մասին եւ սահմանները բացելու մասին, եւ հայտարարում է, որ սահմանները բացելուց հետո խաղաղություն ու տնտեսական զարգացում ունենք։ Այս առումով որքանով իրատեսական եք համարում եւ ինչ վտանգներ եք տեսնում։ Դուք հասկանում եք, չէ՞, որ անհետ այդ հասկացությունները են այդ ամենը, որովհետև եթե կոթշտամին ասպա ես գալիս եմ գրավելու ձեզ, դուք ասում եք արի խաղաղություն, եթե դուք այդպես եք պատկերացնում խաղաղությունը, այդ դեպքում թշնամին հակառակ բան է անում, նա հիմա պահանջում է 8 գյուղ, անկլավներ, այդ անկլավները վերացել են ընդհանրապես սովետական միության փլուզումից հետո, չկա այդպիսի բան, այդպիսի գաղափար, հորինել է այս պարոնը, ոնց որ հորինեց Ալմատայի դեկլարացիան։ Ալմատայի դեկլարացիայում մենք արդեն հաստատել ենք եւ ներկայացրել ենք ձեզ բոլորիդ, որ Ալմատայի դեկլարացիան ոչ մի կապ չունի ընդհանրապես սահմանների հետ, որովհետեւ եւ նրանում կար վերապահումներ հայկական կողմից, որ Արցախը, Արցախի հանրապետությունը, որը դուրս էր եկել Ադրբեջանի կազմից, իրավունք ուներ լինելու այդ ԱՊՀ միության մեջ։ Այսինքն մենք հիմա խոսում ենք նրա մասին, թե ինչ է ասում այսօրվա իշխանությունը, և քննարկում ենք այն, ինչ որ անհետ է թե ընդհանրապես իրայությամբ։ Դրա համար մենք ասում ենք, այլ ընտրանք կա, մենք ասում ենք, որ կարելի է այլ քաղաքականություն վարել եւ հասնել հաջողության։ Սա է մեր գլխավոր հարցը։ Ես հիմա թույլ տվեք, պարոն Սարգսյան, դուք ասում եք պահպանենք Արցախի հանրապետությունը, պետական ինստիտուտները, ինչպես եք դա պատկերացնում, երբ իշխանությունը հայտարարում է, որ այդ ամենը տեղի չի կարող ունենալ, որովհետեւ Հայաստանի հանրապետության անվտանգությունը սպառնացող վտանգ է։ Ուրեմն եթե մենք միայն այդ մտքով մոտենանք, իհարկե ամեն ինչն էլ սպառնալու է եւ նաեւ Հայաստանի հանրապետությանը, եթե ոչինչ չանենք, որովհետեւ թշնամին, ինչպես ասեցին, ուժեղ է մեզնից։ Դա նշանակում է, որ եթե մենք հիմա Արցախի հանրապետության կառավարությունը այստեղ չսկսի գործել եւ Արցախի խորհրդարանը չգործի, դա նշանակում է, որ այո, Հայաստանը ամբողջովին հրաժարվել է Արցախի հանրապետության գաղափարից։ Մենք գտնում ենք, որ հակառակը, մենք անունը դրեցինք, ասեցինք, կարող է դա լինի վտարանդի կառավարություն, կարող է ուղակի համարվի Արցախի հանրապետության կառավարություն, բայց դա պետք է գործի, որտեղ ամբողջ բնակչությունը այստեղ է։ Իշխանությունը դա թույլ չի տալու։ Մենք պետք է պահանջենք նրանից եւ կարողանանք դա բերել, ոնց եք պատկերացնում, եթե նրանք ոչ մի բան չեն անում, մենք էլ հաշտենք դրա հետ։ Մենք գտնում ենք, որ այո, պետք է ժողովուրդ, դրա համար ենք մենք այս ամբողջ ասում։ Ասում ենք ժողովուրդ, այսպես չի կարող լինի, որովհետեւ եթե դուք հիմա համակերպեք, որ այլևս չկա Արցախի հանրապետություն, վաղը համակերպելու եք, որ չկա Սյունիք, չկա, չգիտեմ, այս տարածքը կամ այն տարածքը, այսպես շարունակել ապրել կարելի է։
քաղաքի բոլորը ասող են, գործանող չկա։ Ովքեր։ Դե մենք հիմա այս ձեզ գործ անելու համար եկել ենք ձեզ հետ միասին, ասում ենք եկեք միասին գործ անենք։ Եկե դուք էլ եթե համաձայն եք մեր ասածներին, ուրեմն այդպիսի հաղորդումներ տվեք ժողովրդին, որպեսզի նա այդպիսի քայլեր անի։ Այլ կեր ո՞նց եք պատկերացնում։ Ինֆորմացիայի պակասը առելի է, որովհետև ընդդիմության առաջին հերթին հանրային հեռուստատեսությունը բացարձակ չի թույլ տալիս, որ ուղիղ եթեր դուրս գա, դա էլ միանշանակ է, լինելով հանրային։ Հիմա ուր է հանրայինը, օրինակ։ Դե հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն ասում էր, որ Արցախի որևէ կառույցում ես պետք է մեկնաբանեմ այդ անձի բանը, դե նա այսօր ես կասի, երեկ այն ուրիշ էր ասել, մենք գաղափարի հետ ենք առնչվում, մենք ասում ենք սկզբունք պետք է լինի, այդ անձը կարող է պատահել լինի իշխանության ծառա, կարող է լինի հակառակը, դե հիմա ամեն մեկին մեկնաբանել հենց իրենց նպատակն է, որ մենք մեկնաբանենք, ես դրան բան չունեմ ասելու։ Հիպոթետիկ եթե պատկերացնենք, որ որևէ վտանգ կարող է ներկայացնել, ի՞նչ վտանգ կարող է։ Վտանգը միայն այն է, երբ որ մենք ինքնուրույն չենք պատրաստվում պաշտպանել մեզ եւ նաեւ իհարկե հուշկու հարված տալ եւ քշել թշնամուն մեր տարածքից, հայկական տարածքներից, ես հատուկ շեշտում եմ, ոչ թե միայն այս 200 կիլոմետր, ոչ որ կոչվում է։